ժամանակ չկա։ Լուսինն էլ հոգնեց աշխարհին այսպես երկար նայելուց։ Նույնն է ամեն ինչ, նույն պատմությունը, որը չի հոգնում անվերջ գրվելուց։ Մեկ-մեկ ուզում ես հասնել ոչինչին, ոչինչը տեսնել ու կրկին ետ գալ։ Ուգուցե հետո աշխարհի շվին մի նոր մեղեդի փչի քեզ համար։ Երբեմն նույնիսկ սուրճը մշտական նույն գույնն է կրում, ինչ որ աշխարհը։ Ուզում ես խմել, որ շուտ վերջանա քո այս տաղտկալի ոտիսականը։ Ժամանակ չկա, այդպես է թվում, երբ արթնանում ես սիրելի քնից ու նորից կյանքը գնացք է դառնում, իսկ քեզ չեն ասում, չեն կանչում, արի։ Եվ դու խորհում ես մռայլ ու երկար գուցե նայելով քո պատուհանից, որտեղ կլինես արդյոք հարազատ ու քեզ չեն նայի, իբրև օտարի։ Մի պատասխան է գալիս քո մտքին, որը քեզ այնքան դյուրին է թվում, կարծես ասում են մոլորված սրտիդ, որ դու կլինես հանգիստ շատ հեռվում։ Ժամանակ չկա, լուսինն էլ հոգնեց աշխարհին այսպես երկար նայելուց։ Նույնն է ամեն ինչ, միշտ նույն հեռուն է, որը չի հոգնում խոստումներ տալուց։